Post beyond. Hacmer. Korekinses surye misi anko, yegesse arkayçunko, yerisin kamko, vorpes erkines yeverkri, ızhats mer hanapazor, tur mez aysor, yev tog mez partis mer, vorpes yev mek togunk merots partapanats, yev mi tanirs mez ikorçutyun, այն պետքեաս մեզ իչարեն։ Զիքրի արկարություն, կեզ որություն, կեր պարկ հավիտյանը սանում։ Որդնյան ես պարավուր աստված, որ մեզ հավանքիր ես տել աստված, կո արջև էդ գալու շնոր ես արետեր, որպիսի գալուղանան լսած է, իմացած է Տեր Աստված, բանահատ խոսողը օրհնես Տեր Աստված ես ամեն բանը, ամեն խոսքը, որ քո ավետարանից է Տեր, իրենք մեր համար մեկ ավետիս է Տեր Աստված, որի համար ավետես Տեր Աստված, որ իմ աստումներից Տեր սենց բաները պահեցիր, բայց մեր սովորական մարդկանցս Տեր Աստված, քո հավիտենական խորհրդենի հավատարիքներ, հարկես Տեր Աստված, քո ներկայությամբ մեզ օրհնես Տեր Աստված, քո խոսքը մեր սրտերի մեջ ամենասնես Տեր Հարկ ու Սուրբ Ադամիր։ Դուք հետ չեք կա կլորության մեջ։ Արիստեր ուք մեզ դուար։ Ակավորը կտեղ չի սելում։ Հառակած գրքի ութերով գլուխը, հարկ ես Տեր Աստված մեր ամեն։ Իմ աստությունը աղաղակում է ու հանճարը ձայնացում քեզ։ Նա բարձր տևերի գլուխը ու շավիղների մեջ է մնում։ Նա դռների մոտ քաղաքների բերանն է կանգնում։ Ու դռների մուտքը աղաղակելով, դռների մուտքերում աղաղակելով ասում։ Ով մարդիկ, ձեզ եմ կանչում, ու իմ ձայնը մարդկանց որդիներին է ուղված։ Ով տգետներ, իմաստություն սովորեք, ով անմիտներ, ուշադրություն արեք։ Սեր բոլորից բացեք, նոր սկսենք կարդալ։ Էջը ասեմ, 6-րդը։ Լսեցեք, քանի որ ազնիվ բաներ պիտի խոսեմ, ու իմ շրթունքները պիտի բացեմ ուղիղ բաներ խոսելու համար, քանզի իմ քիմքը ճշմարտություն պիտի խոսի, ու իմ շրթունքը անբարշտությունից զզվում է։ Բերանիս բոլոր խոսքերը արդարությամբ են, ու նրանց մեջ խոտորնակ ու ծուր բան չկա, ամենքն էլ հասկացողին ուղիղ են, և գիտություն գտնողներին շիտակ են։ Իմ խրատը զարեք, ոչ թե արծաթ, ու ընտիր ոսկուց ավելի գիտությունը սիրեք, քանի որ իմ աստությունը գոհարներից լավ է, ու բոլոր ցանկալի բաները չեն կարող նրան հավասարվել։ Ես եմ իմ աստությունը, խոհականության մեջ եմ բնակվում, և խոհականության գիտությունը ունեմ։ Տիրոջ վախը չարությունը ատել է նշանակում։ Հպարտությունը անբարտավանությունը չար ընթացքը և նենգավոր բերանն է մատում։ Խորուրդը ու խոհականությունը, հանճարն ու զորությունը իմն են։ Թագավորները ինձանով են թագավորում, ու նախարարները ինձանով արդարության կանոններ են դնում։ Ինձանով են իշխում իշխանները, ազնվականները ու երկրի բոլոր դատավորները։ Ես սիրում եմ ինձ սիրողներին, ինձ կանուխ փնտրողները ինձ կգտնեն, իմ մոտ հարստություն ու փառք, ընտիր ստացվածք և արդարություն կա,
Իմ պտուղը ոսկուց ընդդիր արծաթից լավ է։ Ես արդարության ճամփի մեջ, իրավունքի շավիղների մեջ եմ քայլում, որպիսի ինձ սիրողներին ստացված պարգևեմ, նրանց գանձարանը գցնեմ, Տերը ինձ ստեղծեց իր գործը սկսելու ժամանակ, երկիրը ստեղծելուց առաջ իր գործի սկիզբը, դարեր առաջ շինվեցին, սկզբից երկրի կազմվելուց առաջ, անդունդները չեղած, առաջ ջրերի աղբյուրները չեղած, ու ես ծնած էի, լեռները չտեղավորված, բլուրներից առաջ ես ծնած էի, տակավին երկիրն ու դաշտերը, ու աշխարհի հողերը չստեղծված, երբ երկնքները կպատրաստեր ու անդունների երեսի վրա կամար կձգեր, ես այնտեղ էի, երբ վերի ամպերը կուժովացներ և անդունների աղբյուրները կհաստատեր, ես երբ ծովին կանոն կդներ, որպիսի ջրերը իր հրամանից դուրս չգան, ու երբ երկրի հիմեր ներքծում, այն ժամանակ ես նրա մոտ ճարտարապետ էի ու ամեն օր նրա զվարճությունն էի, ու միշտ նրա առջև ուրախանայի, ես աշխարհի մեջ ու բնակելի երկրի վրա ուրախանայի, Եվ իմ զվարթությունս մարդկանց որդիների հետ էր։ Եվ հիմա ով որդիներ, ինձ ուշադրություն դարձրեք, քանի որ իմ ճամփաները պահողները երջանիկ կլինեն։ Խրատին ուշադրություն դարձրեք, իմաստուն եղեք, ու այն մի մերշեք, երանի այն մարդուն, որ ինձ է լսում, ամեն օր իմ դռների մոտ հսկում է, Եվ իմ դրան դիրքներն է դիտում, քանի որ ինձ գտնողը կյանք է գտնում, և տիրոջից չնոր է ստանում, բայց իմ դեմ մեղանչողը իր հոգում անիրավություն է անում, բայց ինձ ատողները մահն է, բոլոր ինձ ատողները մահն են սիրում, ամեն։ Մենք առաջի տողերը ինչ կարդացինք, ով էր աղաղակողը։ Իմաստություն, ուրեմն իմաստություն գտնողը ինչ կգտնի? Շնորհ։ Այո, շնորհ կգտնի։ Առակած գիրքը հետաքրքիր գիրք է։ Տարին քանի անգամ են կարդում։ Շատ կարևոր է, որ մենք կարդանք, որովհետև մեր կենցաղային կյանքում այդ տողերը շատ կարևոր են, որ մենք մեր ճանկերքը ուղենք։ Իսկ այսօր գնանք, հասնենք որտեղ։ Որդիներին ու հայրերին հասնենք։ Երոն թաղկանիշը, երոն պաշտոնը։ Մենք ստեղ նաման բանականիտինք, մենք մեծոր բան է, պիոներ գիտեր չենք չէ, առաջին գնացով, ավանգարդիստ, առաջին գնացով, որնակ եթե պապատատեր թնի, հերետատեր թնի, դու ապի իրանց են մանգեցել, ես ինչ ունեք, այսիսին են շատ մեր առաջեցին չունենալու մեզ չի ազատում պատասխանատվությունից, ոչ էլ մեզ օգտակար բաներ ատալիս, պիտի սովորենք ու կիրարենք, ուրեմը մենք հայրերի առաջին վիճակը քահանայություն որպես, ինչ էր անում հայրը, այո, հատկապես ում օրինակներ շեշտվում էր տեղ, հոբի, որ սավակների համար, որ սովորություն ունեին, ասում ամեն շապատ մի երկորտանը հավակվում էին, քանի զավակ ուներ հովը։ Երեք, յոտ տղա։ Եվ անպայման հովը հետ հավակույթից հետո զոհ էր անում, ինչու
չլինի ասուներ, այո, զավակները ստիրոշտե մեղ գործածին է, ներողություն էր խնդրում իր զավակների փոխարեն Աստծուց։ Երկրորդ օրինակը որն էր հոր։ Մարգարե։ Այստեղ որ օրինակն էր բերում։ Այո, երեխային հայրը առավ եկավ Հիսուսի մոտ, այսինքն մենք էլ պարտավոր ենք մեր զավակներին նեղության մեջ, հիվանդության մեջ, տեսակ-տեսակ փորձությունների ժամանակ, ինչ անենք, առնենք Հիսուսին գնանք, նաև որպես մարգարե էլ ինչ պիտի անենք, ահա, Աստուն ներկայացնենք մեր ընտանիքին։ Այո, Աստծուն ներկայացնենք մեր ընտանիքին։ Նոյի օրինակը ինչով էր հատկանշականակը։ Որ ինքը Աստծո պատգամը առնելով իր ընտանիքը։ Մենք լինենք տեղում-տեղը մեր գործը կընդհատենք, ասենք մեր շրջապատը մեզ ծանում, այն ինչ գործ ունենք այս բանը, բայց Նոյը, նավը սարքերը միլիարդներ։ Ավատի գործը չէ, ամբողջ ունեցած, ակար են հաշվել բոլորը։ Այո, ենթադրենք գումարեր չի, բայց աշխատանքա չէ, անտարը ես ձերի կարող եմ գնամ, ես փայտը կտրեմ բերեմ, բայց պիտի գնամ, ուղ կտրեմ բերեմ։ Ձյուրդը թափած է, բայց ես պիտի հավաքեմ բերեմ, հալևոր իմ տապանը ձյութեն, ու հազարումի գործ է։ Եվ այդ բոլորը այնպիսի մի միջավայրում, որ մենակ նույն ծաղում է, այդ առածը ինչա, ուրա ջուր, այս մարդը խենթացել է, խել արել է։ Ոգևորով էլ չուներ մեկը, որ ասեր։ Հա, կամ այստեղ նաև կարևոր է, մենք երբեմն քամի արածը հապատվում են, չէ, այս տապանը մտնելուց երեք զավակներն ու հարցները ինչ հլու հնազան դեկան մտնելուց։ Այս էլ մեծ բանը, մենք պիտի զավակներ մեծացնեն, որ մեզ ենթարկվեն է, սա էլ ա կարևոր, ինչի, եթե Նոյի զավակները իրեն չի ենթարկվեին, իրենց կյանքը կպահվեր, իրենք էլ մնացածի նման կտեղտվեին, կոչջանային, կգնային։ Կանայք, որ կարմ են ամուսիններին շատ ենթարկվեն, չէ, հոգիները բերկվում են էր։ Օրինակ, հիմա ենթադրեն դու շատ լավ մարդ ես, ես էլ շատ հնազանդ կին, պարզ չի դու լավ բաներ անես, ես էլ միայն այդ օրինակին հետևեմ։ Այո, հիմա երրորդ հոր իրավունքն է ուսումնասիրելու, հայրը որպես թագավոր, դե ձեզ տեսնեմ տղամարդիկ, այսօր դուք թագավոր եք։ Բայց ես երեք բաներն էլ այդ հոր մեջ է, էլի դեռ մի օգու մեջ լինի ժամանակ։ Աստված դրել է, պիտի աշխատացնենք։ Երբեմն թագավորական բանը իշխում է, բայց քահանա լինելը ոնց որ պակաս լինի, կամ մենակ քահանա լինես, թագավորական որոշումն էլ չանես, կամ չմարգարեի նման չլինես, հա։ Չէ, հետաքրքիր բան է, էլի։ Հետո թագավորությունը ենթադրում է, որ նա դեր չի սնում, էլի։ Քոնն է թագավորությունը։ Այո։ Այսի է շատ կարևոր, Դևոր։ Ուրեմն նախագահ ալնել է, նախագահական կամ ուրիշ պետական կառուցվածքը թագավորությունից ուրիշ է։ Նա դու չես լսել թագավորը գողանալուց։ Ինքը ինքը չի կարա գողանալ։ Ինքն է գողանալու տեղ ունի։ Չէ, չէ, էսի լուրջ հարց է, այդ ժողովրդին էլ համարում է իրանը։ Կարանք զուգահեռ ասենք նույնը եկեղեցին, որ թագավորությունը ամեն մարդով համարում է, որ ինքը այդ Աստծո տապանի մեջ է, ինքը չի կարա իր ուրիշ ձև մտածել։ Դրա համար երբ որ թագավորները քրիստոնյա են ըլնում, հատուկ մենաշնոր էր տալի եկեղեցին իրանց, ոնց որ իր Աստծո մարդը երկրի վրա։
Ռուս եկեղեցին, երբ որ այսի կանոնականացրեց, վտանգը նա էր, որ կարար Ռոմանովը աթեիստ դներ, իրանք հետի չէին հաշվում. Չեմ պատկերացին. Դրա համար եկեղեցին այսօր, որ աղոտ քանում, ասում է քրիստոնյա, չէ, հավատացել, ոչ թե ամեն թագավորի, նրանց չէր հիշում. Իվան Ահելին գնա պատարակ արա, որի համար պատարակ? Բայց շատ քրիստոնյա է դրա, դրա մին մորդ է լավ էց քրիստոնյա. Հիմա եկեք լավ, հայերի թագավորությունը չհարամենք. Կարդանք, եկեք վերանայենք հոր երեք հիմնական դերերը, որպես քահանա նա Աստուն ներկայացնում է իր ընտանիքին, որպես մարգարե նա իր ընտանիքին ներկայացնում է Աստծուն, և վերջապես որպես թագավոր նա ղեկավարում է իր ընտանիքը Աստծո անունից. Իսկ ինչ է նշանակում հոր համար թագավոր լինելը? Առաջին Տիմոթեոս 3:4-5 Պողոսը խոսում է այն տղամարդու հատկանիշների մասին, ով ցանկանում է եկեղեցում առաջնորդ լինել. Պողոսը գրում է, որ ամենակարևոր ոլորտը տղամարդու ընտանիքի վիճակն է. Այդպիսի տղամարդը պետք է լինի իր տանը վերակացու եղող, որ ամենայն պարկեշտության հնազանդ զավակներ ունենա. Նրանից պահանջվում է իշխանություն գործադրել և ունենալ հարգալից, հնազանդ և իրեն ենթարկվող զավակներ. Վերակացու թարգմանված հունարեն բառը բառացի նշանակում է ինչ-որ մի բան գլխավորել կամ որևէ բանի գլուխ լինել. Այն պարունակում է շատ զուգահեռ գաղափարներ, ինչպես օրինակ կառավարել, պաշտպանել, վերահսկել. Հիմնականում այդ խոսքը նշանակում է, որ հայրը տան գլուխն է, նա իրեն դնում է իր ընտանիքի ու կյանքի բոլոր ճնշումների ու վտանգների միջև. Նա նաև գնում է իր ընտանիքի առջևից, աստվածահաճո կենսակերպի օրինակ սահմանելով. Պողոսը շարունակում է, որ տան մեջ հաջողակ առաջնորդ լինել է էական է, եկեղեցում առաջնորդ լինելու համար։ Պողոսը հարցնում է, բայց եթե մեկը իր տանը վերակացու լինել չի մանա, նա Աստծո եկեղեցում ինչպես պիտի խնամք տանի, խոսք 5-ը։ Եթե տղամարդը չի կարողանում հաջողակ առաջնորդ լինել իր տանը, այլ կերպ ասած նա չի կարող ակնկալել, որ Աստծո եկեղեցում կհաջողվի որպես առաջնորդ։ Մի անգամ հակիրճ ծանոթություն ունեցա Շվեդիայից Լուի Պետրուսի հետ, ով երկրորդ աշխարհամարտի ժամանակ հովվում էր Եվրոպայի ամենամեծ հոգեկարստական եկեղեցին։ Նա մի մարդ էր, որ մեծագույն լրջության վերընդունում աստվածաշնչյան պահանջները հովիվ լինելու համար։ Մի անգամ նա կանգնեց իր համայնքի առջև և ասաց նրանց, որ ինքը հրաժարվում է նրանց հովիվը լինելուց։ Սուրբ Գիրքն ասում է, որ ես պետք է իմ զավակներին հնազանդության մեջ պահեմ, պարզաբանեց նա, սակայն իմ զավակները չեն քայլում տիրոշ ճանապարհներով, ուստի ես պետք է հրաժարվեմ։ Մարդիկ արձագանքեցին, այդպես մի արա, մենք կաղոթենք քո զավակների համար, որպիսի նրանք փրկվեն։ Ժողովուրդն աղոթեց, տղաները փրկվեցին, և հովիվ Պետրուսը չհրաժարվեց։ Դժբախտաբար ծառայող շատ տղամարդիկ այսօր այսպես լրջորեն չեն հետևում Սուրբ Գրքի պահանջներին։ Տրամաբանական պատճառ է այն, որ հաջողակ հայր լինելը պարտադիր պայման է հովի ծառայությունը զբաղեցնելու համար,
ընտանիքն իսկապես եկեղեցու մանրանկարն է։ Նոր կտակարանի եկեղեցում 3 հիմնական տարրեր կային։ Առաջին՝ հովի։ Սովորաբար հոգնակի, որ կոչվում էին նաև երեցներ։ Երկրորդ՝ սարգավախներ կամ հոգնականներ։ Երրորդ՝ համայնքը կամ հոտը։ Սրանք համապատասխանում են ընտանիքի 3 հիմնական տարրերին։ Առաջին՝ հայրը, ով կրում է հովի պատասխանատվությունը։ Երկրորդ՝ կինը, ով ստեղծվել է օգնելու իր ամուսնուն ճիշտ այնպես, ինչպես սարգավախն է օգնում հովին։ Երրորդ՝ երեխաներ, ովքեր համայնքն են կամ հոտը։ Ուրեմն Աստված ընտանիքի ներսում դնում է այն հիմքերը, որոնք համապատասխան են նոր կտակարանի եկեղեցում։ Իրականում Աստված ընտանիքի հորը ասում է. «Այնպես արա, որ հաջողվի քո փոքրիկ եկեղեցին, որը տվել եմ քեզ քո տան ներսում, որից հետո դու համապատասխան որակավորում ունենաս Աստծո եկեղեցում առաջընթաց ունենալու համար»։ Քայլել Աբրահամի հետքերով։ Այժմ անդրադառնանք Աբրահամին, որպես օրինակ մի հոր, ով ընդունել և կատարել է իր ընտանիքի վրա իշխելու և թագավոր լինելու պարտավորությունները։ Երբևէ մտածել եք, թե ինչու այդ ժամանակ երկրի վրա ապրող 100 հազարավոր մարդկանցից Աստված ընտրեց Աբրահամին։ Ինչու Աբրահամին տվեց այն արտոնությունը, որ առաջնորդի մի նոր ազգ, որը փրկություն կբերի ամբողջ մարդկությանը։ Նախ տեսնենք, ինչ է նշանակում Աբրահամի անունը։ Իսկ սկզբան է նրա անունը Աբրամ էր, որ նշանակում էր փառավոր հայր։ Այնուհետև, երբ Աստված իր երկրորդ և հավիտենականով կկապվեց այս մարդու հետ, նրա անունը փոխեց ու դարձրեց Աբրահամ, որ նշանակում է բազմության հայր։ Կարող եք տեսնել, որ երկու տարբերակների մեջ նրա անվան վերաբերյալ առաջնահերթ փաստը այն է, որ նա հայր էր։ Դա անչափ կարևոր է։ Աստված Աբրահամին ընտրեց որպես հայր։ Այնուհետև եկեք դիտարկենք մի կարևոր բան, որ Աստված ասաց Աբրահամի մասին։ Ես Աբրահամից կծածկեմ այն, ինչ որ անելու եմ, քանի որ Աբրահամը մի մեծ ու զորավոր ազգ է լինելու, ու երկրի բոլոր ազգերը նրանով օգնվելու են, որովհետև ես ճանաչեցի նրան, որ իր որդիներին և իրենից հետո իր տանը կպատվիրի, և նրանք Եհովայի ճանապարհը կպահեն, արդարություն և իրավունք անելու համար, որպեսզի Եհովան զորած Աստվածը Աբրահամի վրա բերի այն, ինչ ասել է նրան, Ծննդոս 18:17-19։ Անգլերեն թարգմանության նոր միջազգային տարբերակը ասում է. «Ես ընտրեցի նրան, որ նա իր որդիներին բազմակետեր շտկի»՝ Խոսք 19։ Այստեղ շտկել թարգմանված բառը եբրայերեն «պատվիրել» բառն է։ Այն Մովսեսի կարգադրություններով կանոնավոր կերպով գործածվում է հենց այդ իմաստով։ Թարգմանության որ տարբերակն էլ ընդունենք, հաստը այն է, որ Աբրահամը հարմար էր Աստծո ընտրության համար, քանի որ Աստված կարողացավ վստահել, որ Աբրահամը կպատվիրի իր որդիներին ու իր տանը։ «Պատվիրել» բառը հզոր բառ է, այն գրեթե ռազմական բառ է։ Որոշ կանայք ու մայրեր գուցե ասեն, այսինքն նկատի ունեք, որ տղամարդը պետք է բռնակալ լինի։ Ոչ, այնուամենայնիվ կան որոշ իրավիճակներ, երբ տղամարդը պարտավոր է ասել Աստծոն հաճեցնելու և նրա օշնությունը ունենալու համար
մեր տան մեջ այսպես պետք է անենք։ Մենք ոչ թե կանենք այս, այլ կանենք այն։ Հավատում եմ, որ հայրը իրավունք ունի տան մեջ որոշ հիմնական կանոններ սահմանելու, թե որ ժամին պետք է միասին ճաշեն, որ ժամին պետք է փոքր զավակները տուն գան, ինչ զբոսանքներ կարելի է թույլ տալ երեխաներին, հեռուստացույց օգտագործելը և այլը։ Սա լոգ ավտոնություն չէ հոր համար, դա պարտականություն է։ Հայրը նման որոշումները իհարկե չպետք է կայացնի առանց կնոջը խորհրդակցելու և վստահ լինելու, որ նա համաձայն է։ Այնուամենայնիվ, տան մեջ կարգ ու կանոնի վերջնական պատասխանատվությունը հոր վրա է։ Հենց նա պետք է Աստծուն պատասխան տա իր ընտանիքի համար։ Հռոմեացի 4:11-12-ն ասում է, որ Աբրահամը նրանց հայրն է, ովքեր նրա հետքերով են գնում։ Դա նշանակում է, որ ես չեմ կարող պարզապես ասել, ես վերստին ծնված եմ, հետևաբար Աբրահամը իմ հայրն է, ես պետք է գնամ Աբրահամի ճանապարհով։ Սա այնքան կարևոր չէ որևէ այլ ոլորտում, որքան ընտանիքը։ Երկնային ընտանիքի կարգո կանոնը։ Ընտանիքում իշխանության կատարյալ օրինակի համար մենք պետք է նայենք երկնային աստվածային ընտանիքին։ Ինչպես է իշխանությունը գործում հայր Աստծո և որդի Աստծո միջև փոխհարաբերության մեջ։ Այն, թե ինչպես էր Հիսուսը խոսում հոր հետ իր փոխհարաբերության մասին, մարտահրավեր է նետում երեխաների դաստիարակությանը վերաբերող ժամանակակից որոշ տեսությունների։ Նրա համար է իմ հայրը ինձ սիրում, որ իմ կյանքը դնում եմ, որպիսի այն կրկին ետ ստանամ, այն ոչ ոք ինձնից չի վերցնում, այլ ես ինքս եմ ինձնից դնում այն նորից ստանալու, այս պատվիրանն իմ հորից եմ ստացել։ Հովանեսի 10:17-18 Սա պարզ է դառնում, որ հայր Աստված պատվերներ էր տվել, իսկ Հիսուս որդին կատարել է դրանք։ Կրկին Հովանեսի 12:49-50-ում Հիսուսն ասում է. «Ես ինձանից չեմ խոսում, այլ ինձ ուղարկող Հայրը, նա է ինձ պատվիրել, թե ինչ պետք է ասեմ և ինչ պետք է խոսեմ. Եվ գիտեմ, որ նրա պատվիրանը հավիտենական կյանք է, ուրեմն ինչ որ ես խոսում եմ, ինչպես որ Հայրն ինձ ասաց, այնպես եմ խոսում»։ Հետևաբար Հիսուսը իր բոլոր ուսուցումներում հնազանդվում էր մի պատվերին, որ նա ստացել էր իր հայր Աստծուց։ Ավելի ուշ Հովանես 14:31-ում, երբ Հիսուսը պատրաստվում էր դուրս գալ Վերնատնից ու գնալ այն հանդիպմանը, որը նրան պետք է տաներ դեպի փորձություններն ու մահապատիժը, նա ասաց. «Որպիսի աշխարհն իմանա, որ ես սիրում եմ իմ հորը, և ինչպես Հայրը պատվիրեց ինձ, այնպես եմ անում. Վեր կացեք, գնանք այստեղից»։ Այսպիսով Հիսուսը գնաց դեպի խաչ, հնազանդվելով իր հոր պատվերին, դա հնազանդության մեծագույն փորձն էր։ Եբրայեցիների 5:8-ում հեղինակը այս բոլորն ամփոփում է մեկ պարզ նախադասությամբ, թեև Հիսուսը որդին էր, այն չարչարանքներից հնազանդություն սովորեց։ Ուրեմն, դիցուք երկու աստվածային անձնավորությունների, հոր և որդու օրինակը։ Հայրը պատվիրում էր, իսկ որդին հնազանդություն էր սովորում, այդ պատվերներին հնազանդվելով։ Նրա հնազանդությունը իր կյանքն արժեցավ։ Թափթփվածության, անհնազանդության կամ անհոգության ոչ մի աստվածաշնչյան օրինակ չկա։ Աստված վծախնդիր Աստված է։ Նա ճշմարիտ կերպով ասում է, թե ինչ է ուզում, որ մենք անենք, և ակնկալում է, որ մենք կանենք այդ։
Այս օրինակը պետք է վերարտացվի մարդկային ընտանիքներում։ Մենք երկրի վրա ազատություն չունենք ավելացնելու այն օրինակի վրա, որ մեզ համար սահմանվել է երկնքում։ Այսօրվա փոփոխությունները, որ երկնքից Աստված ինչ հրամայել է, ինչ են կան։ Նորանոր բաներ են կանում, հա։ Օրինակ, երեխային չի կարելի միացնել։ Ու ինչ օրինակ են բերում, ճապոնացիները։ Ճապոնացիներն են կան իմաստություն ունենան, ճիշտ կրոնը կընտրեն։ Քրիստոնյան պիտի գնա ճապոնացուց օրինակ վերցնի։ Աստված նայում մեր խելքի վրա ծիծաղում։ Խրատն ընտանիքում։ Քիչ առաջ եբրայցիների 5:8-ում տեսանք, որ Հիսուսը պետք է հնազանդություն սովորեր։ Սա ցույց է տալիս, որ հնազանդությունը հարկավոր է սովորեցնել։ Հնազանդություն սովորեցնել այն է, ինչ մենք կոչում ենք խրատել։ Եթե նույնիսկ Հիսուսը տարիք ուներ հնազանդվելու խրատի, ապա որքան առավել մենք եւ մեր թանկագին, սակայն ոչ կատարյալ ծավալներ։ Եթե ցանկանում եք ձեր երեխաներին հաջողությամբ դաստիարակել, ապա պետք է սերը համակցեք խրատին։ Մյուս կողմից էլ դժբախտ ու խորտակված երեխաներ ունենալու ճանապարհը նրանց գերեզ տանն է, տալ նրանց այն ամենը, ինչ խնդրում են, անել ամեն բան, ինչ ուզում են, ենթարկվել ցանկացած պահանջին։ Այսպես դաստիարակված երեխաները, երբ մեծանան, կակնկալեն, որ կյանքը իրենց հետ վարվի այնպես, ինչպես իրենց ծնողները, սակայն կյանքը այդ կանոններով չի խաղում։ Կյանքը բավական բարդ է և գնալով ավելի է բարդանում։ Ես տեսել եմ այն մարդկանց կյանքը, ում ծնողներն իրենց երես տալով են մեծացրել, որը Սուրբ Գրային չէ, և կարող եմ ասել, որ նրանք բոլորն են տարբեր աստիճանի դժվար կյանք են ունեցել։ Երեխային երես տալը բարություն չէ, հաճախ իրականում դա ծուլության դրսևորում է։ Ավելի քիչ ճանք է պահանջվում քո երեխային երես տալու համար, քան խրատելու համար։ Ամենադժբախտ երեխաները նրանք են, ում երբևէ չեն խրատել։ Նրանք նաև ամենաանապահովն են, որովհետև երեխան կարիք ունի սահմանների, որոնք նրան ապահովություն են տալիս։ Հիշում եմ, երբ իմ աֆրիկացի դուստր Ջեսիկան մոտ 16 տարեկան էր, նա դեռահասներին հատուկ որոշ խնդիրների միջով էր անցնում։ Թեպետ նա անկեղծ քրիստոնյա էր, սակայն ինչ-որ պահ ցանկանում էր անել մի բան, որը ոչ խելացի էր, ոչ էլ ճիշտ։ Նա հարցրեց, կարող եմ անել այդ, թույլ կտաս։ Ես ասացի, ոչ, թույլ չեմ տա, որովհետև դա քեզ համար վատ կլինի։ Ես չէի ցանկանում, որ Ջեսիկան տխրեր, սակայն ես նրա աչքերի մեջ հանգստություն տեսա, նրա համար, որ սահման դրեցի։ Նա իր մեջ այդքան ուժ չուներ, ինքը իր համար սահման դնելու, սակայն երախտապարտ էր, որ ես նրա համար դրեցի այդ սահմանը։ Ես շատ կարևոր բանը։ Համաձայն եք։ Այո, երեխան չի կարող իր սահմանը դնել։ Մեր մեծերի պարտականությունն է այդ սահմանը դնելը, ոչ թե իրավունքը։ Իրավունքից դեռ չեմ խոսում, պարտականությունը։ Անարդար է երեխաներին ազատ առանց սահմանների թողնելը, հատկապես մի երկրում, որ կա այսօր։ Այդ սահմանները պետք է լինեն հասարակ և գործնական, ու սովորաբար դրանք պետք է բացատրել երեխաներին։ Ինչու հեռուստացույցով չենք դիտում այս կամ այն հաղորդումը,
որովհետև այն վատ օրինակ է ծառայում քեզ համար ու քաջալերում է անել բաներ, որ վնասակար են քեզ համար։ Մյուս կողմից էլ որոշ իրավիճակներ կարող են լինել, որտեղ ինչու հարցի պատասխանը պարզապես հետևյալն է, որովհետև հայրիկը կամ մայրիկը այդպես են ասում. Որոշ կանոնների համար բացատրություններ տալու դեպքում գուցե երեխայի համար չափազանց դժվար լինի հասկանալը։ Ի վերջո, մեր Հայր Աստվածն է երբեմն կանոններ է սահմանում իր ժողովրդի համար առանց տալու դրանց պատճառները։ Կհիշեք այդ օրինակ։ Օրինակ, կասկածում եմ, թե իսրայելացների մեծ մասը հասկացան Ղևտացիների 11-րդ գլխում նշված Աստծո տված Պասի կանոնակարգերի պատճառները։ Բայց եւ այնպես Աստված պահանջում էր, որ նրանք հնազանդվեն։ Երբ մեր զավակները մեծանում են Սուրբ գրքից, մեծանում էին Սուրբ գրքից մի հատված, որ նրանց տվեցին անգիր սովորելու համար, առաջին թագավորած 15:22-ներ. Հնազանդությունը սոխից լավ է և ականջ դնելը խոյերի ճարպից։ Տարիներ անց ես զվարճացա, երբ տեսա, որ նրանցից ոմանք նույն խոսքը սովորեցնում են իրենց երեխաներին։ Հաջորդ գրքում ես կշարունակեմ հայության մեր ուսումնասիրությունը, հակադրելով ծննդոց գրքում նկարագրված երկու հայրերուս։ Լավ մտքեր էին։ Գիտեմ, լավ են։ Ինչ ես փորձած։ 96 96 Հիմա ես ձեզ եմ լսում։ Բայց ինչի՞ ես ջարդում։ Մարդը պարզ ասում է, որ երբ սահման ես դնում, բացատրի, ինչի համար է դեղ կանգար։ Օրինակ ես հեչ այդ օրինակը չեմ մոռանում, ռուս քահանա էր, ուրեմն էլի քահանաներ են եղել երկուսն էլ, մեկը ասել է, ես լրիվ ազատ պիտի թողեմ երեխեքիս, իրենց գործնական կյանքում հասկանան ինչա մեղքը, նոր որոշեն Հիսուսին գալ, Աստվածային կարգին կանոնին ենթարկվել, մյուս ասել է, չէ, ես կատարյալ Աստվածային պատվիրանների համաձայն պիտի պահեմ իմ երեխաներին, ասմանիտ ազատություն տվողի աղջիկը դարավ ամենահայտնի մարմնավաճառը։ Իսկ այս մարդը, որ բոլոր կարգու կանոնները իր զավակների համար դրել էր, ամենալավ օրինակելի անձնավորությունները դառան ասման երեք երեխաներ։ Իրական շատ կարևոր է կարգու կանոնը։ Ինչի իմ երեխան պիտի իմանա, այս բանը պիտի անի, այն բանը պիտի չանի, անում է ինչի անում, չի անում ինչի չի անում։ Ու ես մի սեմինարի եղա, այդ մարդու օրինակը, որ ձեզ շատ է պատմել, որ ասեց, պապս հատուկ լացով ուխտեր արել, որ մեր ազգի մեջ պարկած կոտությունը կա, Աստված հատուկ ինձ ազատագրի, որովհետև ես տեսնում եմ, որ այդ պարկած կոտությունը մեր ծերունդներին ինչ վնասներ է հասցրել։ Եվ
շատ աչալուրջ հետևել է իր կյանքին, որ ցանկացած բարգանալու պահին ինքը պիտի իրեն տիրապետի ու հավասարակշիռ ընթացք ունենա։ Այս մարդը, որ պատմում էր, արդեն 3 սերունդներ, պապը, հայրը, հետո ինքը, ու ասեց, մեր ընտանիքում դրված էր, ինչի սենց պիտի չանենք, ինչի սենց պիտի անենք, ու ասում է, հեշ չեմ մոռանում, հայրս միշտ ասում էր, այս օրենքները դուք էլ կիրառեք, որ ձեր զավակները կյանք ունենան։ Ասեց, մի տղես կյանքում դժբախտություն ունեցավ, հետո ասես նստեցինք իրար հետ լուրջ, խոսեցինք, ես իրեն հասկացրեցի, թե այդ դժբախտությունն ինչի իրագրքին եկավ, որովհետև ես իրեն զգուշացրեցի, որ այդ ճամփեն քեզ կործանելու է, ինքը բռնեց գնաց։ Իսկ ասեց, այսօր պիտի ասեմ Փառք Աստծո, 4 երեխա ունեմ, 2 տղա, 2 աղջիկ, հորս կանոններին եմ հետևել, իրենք էլ իմ կանոններին են հետևում, և անփորձանք շատ հանգիստ ու երջանիկ ապրում են։ Ու ինքը ինչ էր ասում, ասում էր, օրինակ, Կանադան որպես պետություն, երեխում ծեծեցիր, դու գանքա, երկրորդ անգամ կրկնեցիր ավելի խոշոր, երրորդ անգամ պարտադիր բանդա, հիմա ինչ անեմ, Սուրբ Գիրքն ասում ծեծեք, մանդա սրտում չարություն, ասում է, հերս մի լավ բան էր հորին է, ու հետու մեզ էր սովորացրեց, ասես ծեծին համազորա, երեխան չարություն արի, ու ինչ ասեց մարդիկ եղան լսարանում, որ ասեցին, երկու ժամ այդ երեխուն, ասում էր երեխուն սենց երեսով նստացրու քեզ, ձեռներն ասես դիր, դու էլ մեջքից պինդ գրկի, երկու ժամ նստի, մեկա ոչ մի երկիս քեզ չի կատարի, թե խես երեխուտ կրկեն նստել, ու համտեց երեխուտ կդաս ծիրակես, հա պետական բանից խոսապես, որ քեզ չգան պատժի, ասում էր երեխեն պատիժ պիտի ստանա, այլապես անհնար է, պատիժ չստացողից դու լավ արդյունք կստանաս, ու ինչ էր բան անում, ասում է, մեր տանը անգամ դրվածքը այսպես էր, ենթադրենք հիմա մեր սեղանին այս բանը, կա մեկնասմա չեմ ուտում, հետի պահում ենք հաջորդ հացին, բոլորը մի նոր բան են ուտում, հետի պարտադիր է պտի ուտի, հա, ու ասեց, ժամանակին մենք շատ ենք ըմբոստացել, որ ստեմ, որ ես ինչա, բայց հետո ասում է հասկացանք, որովհետև երկրորդ համաշխարհային պատերազմ են իրենք տեսել, որ անենց նեղ տեղ ես ընգնում, երբ դու վարժ ես ամեն ինչի, դու հեշտ ես հաղթահարում այդ դժվարությունը, երբ վարժ չես, կյանքդ գնում է, տեսեք փոքր բանա չէ, ուտել չուտել, բայց շատ կարևոր բանա։ Ջերմակուր, մի բան ասեմ է, այդ անցած տարի, որ այդ ճամբար եղավ, այդ Նիկո ճամբարը, ուրեմն 5 օր արեցին ընդամենը, ոնց ասեմ, որ իմ մեջ էլ բաներ կար, որ ասում է, թե 2 օր բանացան լավեսի չուտենք յանի եսի, Ջերմակուր, բանից, Բելարուսիայից բերացած, իրանք հետները բերել են, քան որ ճամբա են եկել, ուրեմն մի օր, դե իրանք տալիս են փոքր քանակի սնունդ, դու քեզ պետք է բացահայտես, էլ էդ է, թիմով պետք է յոլա գնա, ով շատակերություն անի, այն մինգերը սոված կմնա և այլն։ Հիմա եկել է երրորդ օրն է արդեն, դե հացը չկա, որ ուտեսը տենց, հիմա խաղ ենք, ազմակերպել, բա թուղթ է պահած, քարերի տակ գտնեք, ձեզ մրցանակ կա, դու մի ասեք մրցանակն է, հաց են պահել, չգիտենք ինչ է, հիմա ման ենք գալի, ոչ մի թուղթ չենք ճարում, վերջը հուշեց, որոշ գտանք, հիմա այդ հացը բերել է, Ջերմակուր, չես պատկերացնի այդ ապրումը մեր, ուրեմն այդ 5-6 հոգով, այդ մի փոքր հին հացը, այդ ոնց ես ուտում սենց հոտ քաշելով, հա, գիտես, որ չկա է, ծառների վրա էլ ոչ պտուղ կա, ոչ բան, որ ուտես, պայմաններից մեկ այդ է, էլի, դու, եթե իրոք հավատացել ես, վստահի ասում ու ապրի, ոնց մենք ասում ենք, դիտենց ամես,
Սա մասն է, որ մարդը ընդնում է այդպես վիճակ, նոր է հացի գինը կամ է չուտելը, չէ՞, իրոք հասկանում ես։ Հիմա պետք է որ մենք իրոք երբեմն այդպես վիճակի մեջ լինես, որ գնահատես այդ տեղածը։ Կամ ցանկացած տղա բանակում ծառայելուց ասում է՝ «Վախ են մորս ճաշը, այն ինչը»։ Գալիս ատուն այդ վախը մի շաբաթ է տևում, նորից ընդնում ենք բանի գիրք, ասում ենք՝ «Լավ էլ չեմ ուտում կամ չեմ»։ Բայց այնտեղ ամեն օր երազում էր թե կուզեն ամենավատ ճաշը մամայի սարքը։ Ես կապրեսները ճաշել, եսի շատ կարևոր բան է, ես մի հատ բան ասեմ, օրինակ ես ուշադրություն եմ դարձրել, մեծ մասը անքնության տառապողները ջրիկ ճաշ չեն ուտում, հետո այդ մեր սերնդի այս 80 թվերի 70 ամաչում էին ջրիկ ճաշ ուտում։ Ինչու՞։ Մեր քմա հաճույքից է ամբրս։ Այսօր ճահելները, որ 16, 14, 15 տարեկան, մեծ մասը պինդ ճաշեր են ուտում, մեծ մասը տուալետի խնդիրներ ունեն, մի մասը շատ վատ են բանանում, մի մասը շապատներով դուշ չեն գնում, այսի լուրջ հարցեր է։ Մենք այս սահմանները, որ ասում ա, որ արհամարում ենք, այսի շատ արա կործանարար է, բայց մի բան են լեզում ասում, եթե կարել է։ Որնակ ես վերջի կասետը, որ պատրաստում սեքսի մասին, ես իմ երեխեքին չեմ կարացել դաստիարակել գիտելիքիս տգիտության պատճառով։ Հիմա մեր երեխեքը, ով ինձ սիրեմ, ա, երիտասարդացի, ասել եմ հանկարծ լսել եմ, մի հատ տղու, մի հատ աղջկա նայել եք, ձեր հետ չեմ խոսում, ես մի ամիս երկուս համբերեք, մինչև այդ կասետը նայեք, գնացեք, ինչ ուզում եք արեք։ Մենք երբեմն սահման չդնելը մեր տգիտության ախմախության նշանը, որնա մենք չգիտենք ինչ սահման դնենք։ Այստեղ ինչ ասեց, ծույլության։ Կարող է, բայց ես էլ կա, օրինակ տես ճեմա, օրինակ ես, մենք մեր այսօր ժողովուրդից Ջոշ Մակդարել ինչ ասում, այդ ոնց է ասում, բոլորդ խոսում եք սպիտից, բոլորդ լսել եք, չէ, հիշում ես այդ վերը, ասում այս սերա մարախներ կա, 10 անգամ շատ, սպիտից շատ մարդասպանում, դրանից ոչ ոք չեն խոսում, ինչի, բացատրեք, ես ուզում եմ մանա, ու խոսում են գիտնականներ, ասում են տենց է, ասում է հա, լավ, տենց է, բա դրանցից ինչ եք վախացնում, մարդկանց զգուշ ասում։ Այսինքն մեր տգիտությունը մեզ պահում է ինչ-որ մի հատ հիմարության վիճակի, հետո սննդի հիգենան չեմ ամլսել եք, թե չէ։ Այս ջահել աղջիկները, որ թիթիս սոկ ու բան է խմում, ես ինչ է քաղցրավենի, չեմ ամլսել եք, թե չէ, աշխարհում արդեն առաջին կլինիկան են բաց է, որ երեխեքին բուժում են այդ քաղցրավենի, որ չուտի արա, ուրիշ բան չկա, դուրս կգնա։ Սա հիվանդություն, սա որ ծնողն է սահման դրել, ոչ գիտությունն է դնում, ու հատուկ էլ ինձ ճեմա չեն արել։ Ճեմա քուրդ միջում ամենք։ Հա, ես էի ուզում ասել, ամեն։ Նա գործի կարը։ Մեր անդելի ու գովարի մաման քիչ անհանգիստ տղա, լավ չի, հա։ Տեր Իսուս Քրիստոս, շնորհակալ ենք ես աղոթաժողովի համար, ես սերտողությունների համար, բաշ ջեմայի միտքը Տեր Աստված, ես կարդիր հարցերը լուսաբանելու, մեր սրտերն էլ բաց Տեր Աստված, որպեսի քո լույսը գա, թափանցի, այդտեղ կարողանանք բարի խորհել, խոսել, գործել, որպես քահանա կարողանանք Աստծուն Աստվածայինը ներկայացնենք մեր ընտանիքին, որպես մարդկարի կարողանանք մեր ընտանիքը Աստծուն ներկայացնենք։ Դու ես բան մեջ մեզ ժիրարա Տեր Աստված, ողորմի, օգնի ու քնայի, մասնավոր աղաչում պաղատում ենք Տեր Իսուս Քրիստոս,
մեր ատելի ու գողարի մամայի համար Տեր Աստված բողորմությամբդ այցելես, Աստվածային կրթությունը ներգործությունը անես իր հետ։ Մենք որպես եկեղեցու փոքրիկ մի մաս կանգնած բարձև ես բողորմությունը շնորհենք։ Մեր քրոջը Տեր Աստված, որ այդքան տարիներ ճանաչել ու սիրել ենք, խնդրում ենք այցելեցին արա մի թող Տեր Աստված, մի ծայրահեղությունից մյուսը գնա, ինքը տարիքն արա իրան խաղաղ, հանդարտ Տեր Աստված, քեզ միանալու շնորհքը պարգևես, ես բացառիկ բողորմությունն արա ու բժշկի անընդհոր և օրդքո և հոգվում սրտքո։ Ամեն։ Օրինակ մի պարզ բան, այսօր երեխեքը չար են։ Մենք վերագրում ենք, որ իբր էներգիա շատ ունի։ Չէ ասի։ Ցանկ չունեն։ Սահման չունեն, կարգ ու կանոնի դրվածքը չունեն, համ մենք ենք տարապում, համ իրենք։ Խաղատ են ավելի սորվ այլիքը։ Այո, այո, ինչի, որովհետև նպատակ չունեն, կարելի ասեն։ Իսկ առաջ ոնց էր, մեր մեծերը լավից վատից մեզ հասկացնում են, թե ինչը պիտի լինի մեր նպատակը։ Իսկ հիմա մենք երեխաներին չենք հասկացնում։ Բայց մի հատ եմ ասեմ, օրինակ ես իմ մանկությունը որ հիշում եմ, մենք ֆիզիկական խաղեր շատ ենք խաղում։ Այդ էշ միլիցա թռներ ելնել, հապալդակ կռաներ, ապրես։ Պիտի հասցնենք։ Սաղորը քրկանում է խաղեր են դնում։ Այդ երեխեն մենակ կայնաստեղ ինչ որ պարանա խաղում առանց թռնելու, առնելու։ Ես ոնց որ ֆիզիկական այս բանը կա էլի, անդորություն սիրող խաղեր, թե վախում են ծնողները երեխեքը վնասվի, թե ինչից, չգիտեմ։ Այդ էներգիան մի տեղից դուրս գար, ասես, մեր ժամերը ֆուտբոլ է խաղում, մենք ժամանակ չունենք, երրորդալ բարձրանանք, ացուտենք, մի բան կծեք ուտեք, որ ժամանակ խաղենք։ Առաջ ընտանիքները բազմազավակ էին։ Չէին կենտրոնում։ Ամենակիչը մի հինգ երեխա պիտի լիներ, այդ մինիմումն էր։ Վարդանուշ ջան, այդ մաքսիմումը չեմ բանանում, այսօրվա մաքսիմումն է հեր նորվա մինիմումը։ Հարևանների երեխեքով պիտի հավաքվեին, մեկի տանը խաղային։ Այսօր բոլորս ունենք տնային ստանդարտներ։ Ու այս երեխաներին մենք շատ բաներից, ինչը իրանց ապատկանում սրկել ենք, ինչը իրավունքը չունենք տվել ենք։ Օրինակ հենց երեք ես ու Աստղիկը մի հարց քննեցինք, ինքը երեխո վրա ճղայնացա, ասի Աստղիկ, Երանի մեր ապ ու պապը հարություն առնեինք, այն ինձ ու քեզ կծեցին։ Ասեցին, չի ինչ ենք արել, ասի ամեն ինչ արել ենք, բացի այդ երեխեքին ժամանակ տալուց։ Մենք ուղղակի կծել մեր կողքը զբաղեցնում ենք, դա չի երեխայի հետ զբաղվել ենք։ Դու պիտի նպատակային տանես երեխային, հա, ոչ թե քո կողքի հետ նա օրը մտնացնի։ Օրինակ երեք, որ այդ պահը կոտրվի, ասի հասճանալի, գործերը շատ են, դու ինձ պիտի օգնես, եկա, դուրը չեկա, ինչու՞ր ա, ինչ այդ մանրաման չամարը տանի, դնի, չէ, տատի ասեց, ինձ լուրջ գործ դուր, ասի դե հատա կսրբի, դուր ասեց, շորը լվացի, կծեցի փայտի վրա, ասեցի դե կսի, ես ցեխերը պիտի ջնջենք, մի երկու անգամ մի կերպ տարա, բերեց ինձ հարեց, այսի լավ գործ չի տարվեց, շատ դժվար գործ է, ինձ մի ուրիշ գործ է։ Օրինակ ինքը տեղ գիտակցեց, որ այդ երբ ուրիշն է անում իրեն այդքան հեշտ ա թվում, դա բավականին դժվար գործ է։
Հետո հիշում եմ, օրինակ, մեր երեխեքը, որ տունը մաքրում էին, լավագույն դեպքում մենք մեր ոտերը պետք է դնեինք մեր գլխին, որ այդ մաքրաստեներով անցու դարձանեինք, դա երկու աշխատանք է, ոնց փչացնես։ Էս են է, այսօր մեր երեխաները շատ բաներից են զուրկ։ Հա, կամ վարժ չեն անգամ խոհանոցային իրերը սահուն դնել, վերցնելու, ինչի անեմ չեք տվել։ Իսկ առաջ Աստիկը մինչև հիմա հիշում ծիծաղում է, քրոջս աղջիկը պատուհանից նայել է, որ գլուխը ինձ հարել, բրծեք, մի գործեր տվեք ինձ, մաման չկա տեսնի կանգնածը։ Երեխեքը ինչ որ միտեղ պատասխանատվություն են զգացել։ Մենք չափամիշները լրի հավասարակշռությունից գցում ենք, որի մենակ վնասն է կրում։ Օրինակ, փոքրուց մուլիկ անունով նստած է էկրանի դեմ երեխան, է հետո դու նրան կարող ես էկրանից կտրել, հետո իրեն մուլիկը չի հետաքրքրել, ուրիշ բան, բայց այդ սովորության ուժը իրեն տանելու է, չես կարողանալ։ Ինչ պիտի անես, հեռուստացույցը պիտի մնա իր տեղում, բայց երեխան իմանա, պիտի ամենօրվա համար չի, ինչ պիտի տեսնի ամենօր ինքը։ Կամ տեսեք, այդ մեր զրուցից հետո, որ ասում եմ գնացինք, սկսեցինք երգել, այս երեխեն ավտոմատ խաղաղվեց, մի տեսնեիք էլ ինչ ոնց էր փառաբանում Հիսուսին, Հիսուս ջան, կամ ոտներդ գրկեմ, դու ծնվել ես, քեզ տարել են, մսուրի մեջ են դրել, մի սենց պաթոսով բան անում էի, որ ինչի պետք է քո նմանին տանեին մսուրի մեջ դնեին, ու ավելի լինեին այս արժանի։ Այդ զրույցը, այդ փոքր, որ մենք խոսում էինք, երգում էինք, իր մեջ ավելի մեծ խոկումների առիթ եղա, քան հազար բանն այի ու անցի, կամ չգիտեմ ինչ, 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 կամ մենք սովոր ենք երեխեն մեղադրյալն է, մենք դատավոր է։ Բնական է, այդ երեխեն մենակ մեզանից պիտի խորթանա։ Ու կներեք էլի, բոլորս այսօր ծնող ենք, բայց հետ գնանք մեր երեխա ծնող ժամանակի, որ է սա տենց հաճելի եղե, որ մենք մեղադրյալ ենք հանդիսացել, մենք ծնողներն են դատավոր, ոչ մեկս էլ այդ պահերը չենք սիրել։ Բայց մի բան, ինչ կան էլ դժվար է եղել, դես դեմ, որ սիրով գցել են կողքները, կարող ամենամ պատասխանատու բաներն էլ են հանձնարարել, չէ ծանր, շատ սիրով ենք հիշում։ Ուրեմն, Սուրբ Գրային այս ճշմարտությունը, որ ասում է, ինչ ուզում ես, քեզ անեն, դու արա։ Մենք երբեմն պիտի մտքով հետ գնանք, ինչ էի ուզում ինձ անել, ես անեմ երեխայիս։ Երբեմն էլ, նորից եմ ասում, ինչի ես տեղ բերելա, մինչև Աբրահամին կհասներ, շատ մեծ կերպար քննարկեց Հիսուսը որպես որդի ու Հայր Աստվածը։ Ոնց ապրենք, որ ես կերպարին նմանվենք, ես էլ ասեմ, երբեմն մեզ թվում է, ավետարանը մեզ բաներ ասովորացնում, որ առաստաղից են կախված, ես ցածր հատակին մոտիկ մար, չէ։ Սուրբ գրքում ոչ մի բան գրված չի, որի կարողությունը մարդը չունի։ Աստված այդ կարողությամբ մարդուն աստեղծ են, որից հետո այդ պարտականություններն են տվել։ Եվ եթե մենք Սուրբ գրքով ապրենք, հավատացեք, ծնողական ամենախիստ բանը, որը Սուրբ Գրային պահանջով ա եղել, բոլորս սիրով ենք հիշում։ Այս բանը մի արա, որովհետև քեզ այս վտանգը կբեր։ Այո, խաղերի, զրույցների, կամ հիշում եք, մեկը դիվանին թինք տված, հատկապես հայրերի տեղն էր, ոնցով դա։
ընտանիքի մյուս անդամները ինչ-որ տան մեջ դասավորված և ուշադրություն դարձնենք, մարդիկ դառնում են հարբեցող, մարդիկ դառնում են ծխամորկ, ինչ են ասում, ծխամորկ, չէ, թմրի ինչ է հասնեն դեր, ծխախոտի, և տարբեր տարբեր, ինչից, ոչ նորմալ կյանքից, գնա մանկություն, այնտեղ բաց թողումներ ու վիրավորանքներ կան, որ բերում, բերում հասցնում են սրան։ Չէ բան, չէ բան։ Եվ մենք բոլորս ուշադիր պիտի լինենք, որ ես ենթադրենք, չեմ ունեցել ճիշտ մանկություն, ճիշտ կյանք, այսօր Սուրբ Գիրքը ինձ տվել է հնարավորություն, երեխայիս մեջ կերտեմ դա, ճիշտ է, ես զրկվել եմ, ինչու իմ երեխան էլ զրկվել, և ինչ էլ որ տանք, մուշտապներով մեծացնենք, համադան կերակուրներով, մարդիկ շատ հիշում են ինչ են կերել, ինչ են հարգել, թե ինչ-որ կյանքի դիպվածներ են հիշում, մարդիկ որ հիշողություններից պատմում են, որն են պատմում, դիպվածները, չէ, գնացինք, սենց խաղացինք, իսկ ատակը արեցինք, սենց բան եղավ, դու լավն ես հակել, վատն ես հակել, էդ պահին սոված ես եղել, թե կուշտ ես եղել, չես էլ հիշում, թե ինչ տեսակել, եթե մենք այդպիսին ենք, մեր երեխաներն էլ են այդպիսին, ինչի, մենք արարվել ենք մարդ, իրենք է նույն արարչի ձեռքով մարդ են արարվել, և մենք մեր վերաբերմունքով կարող ենք մեր զավակներին, հենց մեր սեփական զավակներին, կերտել այնպիսի մարդիկ, որ այն, որ ասում է մարդ կա հազար արժի, հազար արժեցող մարդ լինի. Մենք կարող ենք այնպիսի վերաբերմունք դրսևորել, որ այդ հազար արժեցող մարդը ինչ չարժի, մեկ էլ չարժի. Ու այսօր, որ նայում ենք ինչ համարտությունը, ճախճախված, կոտրված, վատագույն հիշողություններով, հա՞, այսօր մենք հեշտ չպիտի վախենանք, առաջաբանը, որ գրել էր այսպիսին, հա՞, անձեր, դեմքեր չի ներկայացնում, անորոշ բանով գրում ա, բայց գրում ա, թե ինչ կան կարևորա, որ մարդը Աստծո ուզելով ապրի, ինչու, որովհետև Աստծո ուզես, չուզես Աստված քեզ արարել, ու ինքը գիտի քեզ օգտակարը, դու երբ ուզում ես անընդհատ շեղվես, գնաս վերնակ, վնասներ ես ստանում, դու ասում ես գնա ավետարանը սովորի, գործադրի, ու նայում կյանքի հաջողությանը, և այսօր տեսեք, արժեքների վերադասավորում ա գնում, ո՞վ ա մեղավոր, մարդը, մենք թողել ենք աստվածային արժեքները, ուզում ենք մենք ինքներս արժեք սարքենք, ինչ ա լինում, անիմաստ մի բան, հողն ա եկել արժեք, բա ինչի հարուսները երջանիկ չէ, այս վերջերում հիշեցի, մեր էք ծրագրերից կար բանում, ինչ էր էք գյուղի անունը, մողացով, կհիշեմ կասեմ, ուրեմը մեկի տղան դեռ են ժամանակ, որ այդ մեր սետես, ջիպի, զարմանքով նայում ենք, թե աշխարում էլ ինչ էր կար, այդ իր շատ ընտիր մեր սետեսով վթարի էր ենթարգվել, 20 քանի տարեկան տղան մահացել էր, էքսկավատորը բերել ա, այդ գերեզմանի բանը, կողքը դեր, հո մեջտեղները էքսկավատորը ոնց գնա, քանդի, որ ավտոյով տեղավորվեն, գերեզմանուցի այդ կողքը մի սենց հսկա տարածք, էքսկավատորով քանդել ա, դագաղը տեղավորել ա այդ մեքենայի վրա, թաղել ա, որ ինչ,
Yani et mekanı falan. Հա, չու հատա ունալու։ Բայց առաջվա մարդկության առավելությունը ինչ է եղել, կա մերերների հարություն։ Նավագույն դեպքում տանեմ իմ մերելի խաթեր, ոնց որ սիրո համար, չունեցողին մի բան տամ։ Հա, տանեմ նեղին մի օգտակար բան տամ։ Աշեքները փոխվել են, բայց ի վնաս մարդուն, թե ի օգուտ մարդուն, ի վնաս մարդուն։ Այսօր մենք ավելի հարմարավետ տներում ենք ապրում, այսօր մենք ավելի լավ շորեր ենք հագնում, այսօր մեր սննդի ճաշացանկը բավականին լուրջ բաներով հագեցած է, բայց մեր հոգում խաղաղություն չկա, մենք միշտ ինչ-որ պակասի զգացում ունենք մեր սրտերում, ի՞նչն է, մեր հոգին աստվածային բանի կարգ ու կանոնի, պատվիրանի, աստվածային զորության պակաս ունի, ինչ-որ ուզում ես փոխարինի, չես կարող տագեցնել։ Ես հեռուստացույցի մասին մի բան ասեմ, որ ինչը չարի թակարդել մեկ, ինչ բանը, ծանովների ձերը կարի, որ երեսի տելևիսը կասմա, դեմսա, ես էլ ազատ եմ, ինչից ես ազատ, դու եսօր ժամանակ չծացիր, նամանանդ էդ չապահաս, որ հիմա 13 տարեկան են համարան, որ մի քիչ էդ անցում այն շրջանը տղեկի վրա, պատի գնաս հետ դերը արշավ, պատի ժամանակ տրամադրես, ոնց բացատրել, օրինակ առաջ ինձ տանող չի եղել, բայց այդ ընկերները, այդ կոդելը, որ կար, մենք գնում էինք այդ բանին, ու այդպես թոքերը տապացան, քայլը մեզ, այսօր ասում է երեխեն դեմս է, ինքը նստում է այդ կամպյուտերի վրա կամ տելևիզորի վրա, ինքը նայում է, բայց երեխը հաշմանդամ է դա։ Տեսեք 85% դպրոցական տարիքի միջև 13 տարեկան ողնաշարի պրոբլեմ ունեն երեխեք։ Առայս ողնաշարի պրոբլեմ էր, ասմ էլ մեծացել է էլ ինձ, բայդ դի չէ, դի 13 տարեկան ինչ է, որի ձերս տարի ողնաշար ճատճատըման։ Սի շատ բանը մեր այդ էգոիզմն է, թե մեզ լավըլնի, թե այդ խաղերի պացակայունակ, այդ որ ստեղ բանարինք ես գնացիք իրարեցի մեր հասոյի վրա, ասի իրար հետ արի խաղի նման սկսինք խաղալիքները հավաքել, առագ-առակ հիմա սկսվում հավաքել, երեխոս բախվես, օրինակ մերոնք ես շատ բաներ չեմ արել, բայց այդ էշյու ձիու նման են, որ նստում են, որ վրեմի շմա, այդի արել են, չեն կարող որոնակ, մեծ երեխեք էի նստում էի բաների ազում, այդի չեն կարող որոնակ, բաներ կա, պատի երեխն անեն, Եթե անում եմ ես եր հանը տեղար, այդ անում եմ եվ որ ասում գնացեք գնելու, չէ չեն գնում, եկ է ասում եմ, դե ձին պատրաստա գնացեք, սիրոմ գարի նստում էլ ուղիլ։ Այդ խաղերից առավել նաև մենք պիտի հարազատանանք մեր զավակներին։ Մտերմությունը չէ։ Չեմ այդ, որ մասիսում կհիշես եմ վենձի քույրը, որ եկավ, վենձին էր, թե որ ասեց, քանի փոքր են ձեր երեխեքը, դուք ընկերացեք իրանց, թե չոր մեծացան, ուրիշներն են ընկերանալու իրանց։ Այո, այո, և այսօր Հայաստանում, եթե շատը չասեմ, քիչը չասեմ, շատը չեմ ասում, 80% երեխա ու ծնող մտերմությունը չկա։ Մարդիկ խաբար չեն իրենց երեխաներից։ Եվ ոնց որ ես մարդն ասում, եթե դու չափահաս ես, չես կարողանում սահման դնես, դու ոնց ես այդան չափահասից պահանջում, որ ինքը իրեն սահման դնի։ Եվ երբ չկա այդ սահմանը, սահմանը նաև քեզ կաղապարում է, որ դու մի տեղ մնաս ու ծնողը երեխային մտերմանա, երեխան ծնողին,
ինչի էս կան դժբախտություններ կան, որովհետև ծնող երեխան տերմությունը չի եղել, չեն խորթացել, այն որ ասում են ինչ կան գիտում կրնես մի անգետից հարցրու, չէ՞, երբեմն երեխան էլ է քեզ իր խորհուրդով օգնում։ Դու ես հանգստանալու համար չեն դիտարկում, երեխան միշտ երեխա է, բայց կա մի ժամանակ, որ նրանք պետք չնա այս որպես երեխա։ Անպայման։ Այս իշխողները շատերը մտածում են ծնողը, ինձ պետք է ենթարկվի։ Իմ ասածը պիտի լսի անի, ոչ չեմ մտածում, որ բարքեն ինձ խելի ստարիքը կան։ Կներես, հետո մենք այդպես մեր երեխաներին միշտ մանուկ ենք պահում։ Իսկ ժամանակը երբ անցնում ա ու երեխան մանուկ ա մնում, ի՞նչ ա, վտանգը շատ մեծ ա, շատ մեծ, քան պատկերացնում է։ Կամ երեխան վախեցած ա, վատ բան ա արել, ու առաջինը ինքը իր ծնողից ա թաքցնում, սրանից վատ բան չկա, էգուց ինքը մի տեղ կգնա, որ կկործանվի։ Ծնողը պիտի լինի երեխայի հենարանը։ Տես, մենք Աստծո դեմ սխալներ ենք անում, չէ՞, ապտակում ա, խրատում ա, բայց ես տեղներիցս չի բռնում, շպրտում, ասում ա, գնա ինչ ուզում ես ելի։ Մենք ինչ ուզում ես լինում ենք, երբ կամավոր ենք փախնում, բայց ինքը վեր չի շեր։ Բան էիր ասում, ասեմ, հա, այդպես հիշեցի, շատ շատ խիստ դիրքներ, երեխեն մի օր ասեցի տանից դուրս եմ գալի, շատ սխալ է էլի անում, հետո այդպես մոտիկություն չէի անում, որ իմ արա ինչ ա ուզում, ինչ չի ուզում, դենը պիտի տակ խոսում, արդենպես դենտը ասի, դենը ինչ ա խոսում, ասում ա, լավ ա, ես որ հայրիկը գնա, կարող է ճանապարհին գայլը հանդիպի, լավուտի։ Բանում էր ասում է տենց։ Ինքը իրա խոսում է։ Խոսալով իրում, ասում է ինքը կարող է գայլը իրան ուտի, դե ես էլ ինչ ուզեմ կանեմ, ոչ մեկի չեմ հարցնի։ Հարցերի լուծում։ Որ ոչ մայրիկը հայրիկին բան կհարցնի, ոչ ես կհարցնի, ինչ կուզեն կկանեմ։ Ես երեխեն, ուրեմն ես հասկացա, որ իրան ինչ-որ չի կարելին էլ եմ ասել, որ սկզբունքներ չի։ Ասում ես իրան ոչ փոխանակ սկզբունքներ դաստիարակեն, ինչ-որ սահմաններ եմ բերել, որ զուտ էդի սահմանը, ինքը ընտրության հնարավորություն հետո չի ունենալու, դրա համար է հարցնում։ Հիմա ճիշտ սենց այս երեխուն եման նայում, ասենք շատ, ասենք ինձ էլ մնացած քրիստոնյաներ, իրանք ընտրության հնարավորություն չունեն, ինքը ասում է ես չեմ քսվում, որովհետև Աստծո տենց ասել, բայց ինքը սուտ ա խոսում, ինքը Աստծո չի հավատում, ինքը ընտրության հնարավորություն չի ուզում ունենալ, որ պատասխանատվություն չկրի, ես չեմ անեմ, որովհետև Աստծո տենց ասել, բայց Աստծո խիա տենց ասել, ինքը չի գիտի, հեն չի հետ ինքը չի հետ։ Հա, ինքը պատասխանատվություն չի ուզում։ Ինքը թույլատրում ա քսվել, թե չէ։ Իրան դա չի հետաքրքրի, միան կարևոր է, որ մեկը ասի, որ ինքը այդ ընտրության հնարավորությունը չունենա։ Հա, ինքը իրան միարժեք է սարքավորում։ Ինքը հիմա նույն երեխեն, երեխեն պատասխանատվության մեծ բան չունի տան մեջ, չոր պատասխանատվության մեջ չենք տարի տան, այդ էլ լավ չէ, ինքը իրան կարևոր է սկան։ Այո։ Որ ինքը հասկանա, ասենք ինքը պատասխանատվություն ա կրել, ու հետո որ ինքը մեծանա, ինքը կիմանա ինչի մեջտեղ է դրել։ Մենակ դեմ ասում Սատանը, որ այդ նայել եմ, ես վերջերս մտածեմ, Սատանը մեծ հնարավորություն էր ասում, բայց դա ընտրելու բան չկա, որտեղ բացարձակ արժեք չկա, դու ինքդ սուտի մեջ ես ընկած, տարբեր բան բաների մեջ։ Երեխուն ես հեսա որ նայում եմ, անընդհատ ուզում եմ բացարձակ արժեք դնել։ Մարդը ունի ազատ կանք, Աստված քեզ ցանկ ա դնում, որովհետև եթե մեղքին ծառայեցնես, կկործանվես, իսկ Սատանան քեզ տալիս ա ազատություն, ինչի իր համար շատ ուրախալի ա, որ դու կործանվես։ Բայց այդ դեպքում դու ինչի մեջ ես ընտրում, հիմա երեխուն էլ, որ մենք ասում ենք բացարձակ բան ունենա, էսի բացարձակ բարոյական ա, սուտ խոսալ չի կարելի, էսի բացարձակ ա, ինքը որ մեծացավ, ինքը ընտրելի ա, սուտ խոսալու չխոսալ մեջ, հիմա բացարձակ բան ա ունենա, որ ենթադրենք էդի Աստված ասի, հիմա մենք ինչ ենք արել, ես իրան ինչ եմ ասում, ասել որովհետև Հիսուսը տենց ասի, Հիսուսն Աստված է, ինքը ճիշտ, այսինքն ինքը բացարձակ մի բան։ Կներեք, մենք երբեմն էդի ինքան բարդ ենք ներկայացնում, մենք պիտի երեխու լեզուն սովորենք, օրինակ դու հա բացատրի, բացարձակ ես, մենք
Այդ բացարձակը ես չեմ հասկանում, ուր մնաց բանահասանը։ Դու իրեն պիտի ասես, կիմանամ, որ դու ստախոս ես, ստախոսներին չեն հարգում, արժեք պիտի ձևավորես, մինչև հետո ինքը հասկանա, թե ճշմարտախոսությունն ինչ։ Մենք մանկական լեզու պիտի սովորենք, մենք պատանեկան լեզու պիտի սովորենք, մենք երիտասարդի լեզու պիտի սովորենք, այո, մենք ծնողներով պիտի գա մի օր, որ մեր սավակներին նստացնենք, ոչ թե իր ուզելով, հապա մեր ուզելով, մեր զավակը տեսնի, մենք ընդառաջ ենք գնում, որ դու արդեն չափահաս ես համազոր մարդիկ ունեք, ու էդի վստահություն ա տալու նրա։ Երբեմն մենք ես մանկական, պատանեկան, երիտասարդական լեզուն չենք պատ։ Մենք ունեցենք օրինակ, կներ ես էլի, էն օրը ինչի եմ անդրադարձել, նույն Հայաստանում, 50-60 թվականներին, մեծահասակ կանայք տղամարդ, ճահել, 18-20 տարեկան տղաներ մտնելուց կաննել են, ասում են, դու տղամարդ ես։ Իսկ իրեն հարց ա տվել, իսկ ինչ ա ես տղամարդ ես։ Այսօր նույն տատերը 25-30 տարեկանի հետ խոսում են, ոնց որ լակոտի է։ Կներեք, էլ ես արտահայտություն անում եմ։ Ինչ ա, հետո ինքը նրանից պահանջելու է հասուն երիտասարդի բան, բայց դու նրան լակոտի նման ես վերաբերվել, էնի ոնց կարա իրեն դրսևորի որպես կատարյալ մարդ։ Կամ տեսեք, զրուցը ինչով ա կարևոր, նստում զրուցում են, ենի են, ասում ենի են, հետո իրար բացատրում են, ինչի քոնը չընդունենք, ինչի նրանը ընդունենք, կամ վայ, լավ ա, քոնը, մենք սովոր չենք հանկարծ մեր երեխեքին, ասենք, արի քոնը ընդունենք, քոնը լավ ա, ինչ ա եղե, որ ինչիները կնգնի։ Ու հազար ու մի պրոբլեմներ կա, գիտեք, հազար ու մի, և սրա միակ պակասն ինչա, մենք աստվածային պատվիրանը չենք ասում, տեսեք, գոր առակացը, որ կարդում ենք, ասմա 6-րդ գլուխներ չէ, դու իմ շավիղներով գնա, իմ ուղիներով ընթացին, և դա քո ջիղերին բժշկություն կլինի։ Իսկ գնա այսօր ցանկացած բժշկի, ասա, ջղերս հիվանդավոս բուժեմ, կասի ամենակոներ անտանելի հիվանդությունն ա, որ համարյա բուժում չունի։ Իմ հայրը հավետարանում, ինձ ասում են ես իշխանը սխալ, որդի ես պիտի հնազանդես, չէ, ես պես նույն մերը սխալ ինքն ա։ Հետևաբար, ինչ էր տեղում եմ, ես տեսնելով մարդու վարքը, մտածում էի, ինչի քեզ է ինզանդարը, ու քո կարոզած ավետարանը, որով հետ է, ծնողը պիտի իրա վարքով, ինք արծիք ես։ Անպայ։ Երեխան, եթե ես մի բան ասնեմ սուտ խոսալով, ես սուտ եմ խոսում, ես ոնց կիպեմ իմ երեխային, ինչպեսի կամ ասի ոչ։ Այսինքն մենք մեր քայլերով կարանք մեր երեխային հեռացնենք, թե մեզանից, թե Աստծո։ Ոչ միայն հեռացնենք, մենք նույնիսկ Աստծո դեմ ունենք։ Նաև ես մտածում եմ, որ ասենք այստեղ իմ հետաքրքիր բան կա գրքում գրած, ասում է Հիսուսը հնազանդվեց ոնք, այո, որովհետև հայրը կատարյալ մարդ էր և կատարյալ Աստված, մենք ոչ կատարյալ մարդ ենք, մենք մեղավորներ, եթե ստիպենք մեր երեխան մեզ հնազանդվի, ստիպողաբար դա անենք կամ մեր վարքը ուրիշ ունենք, ստիպենք դեմից ենթարկում, ստիպենք մեզ խարքում։ Իհարկե, հետո քննարկումը ինչի ա բերում, լինի մեծին, լինի փոքրին, որտե՞ս այս ճամփեն ընտրեցինք, մեզ ուր հասցրեց, եթե այս ճամփեն ընտրենք, ինչ ա լինում,
Օրինակ ինչի մենք այսօր, դեռ այսօր ազգովի արժևորելու, գնահատելու մեջ շատ կաղ ենք, չենք կարողանում արժեք տալ, գնահատել, լավը վատից զանազանել, բոլոր ազգով է, մեկ երկուսը չէ, ինչի, ասենք ախերք ենք, դեղտով շատ են խելոք ենք, ասենք խելոք ենք, հավոր խելոք ենք, դրանք ինչի չէ բոլոք է դեր, մենք հպարտ ենք, մենք ճշմարտության կեսը վերցնում ենք, մյուս կեսը լրիվ մերժում, որը ճիշտ չի, համընդհանուր պիտի վերցնենք. Օրինակ այս Ջոշը իր այդ գրքում քանի տեղ է բանալու, որ հոր նման Աստված քեզ սիրում, ասում այմ ամենահատելի մարդը հերիսը, բայց ինչի պիտի երեխու համար ամենահատելի մարդը հերը լինի, իր ոչ ճիշտ պատկանքով, ոչ ճիշտ. Օրինակ ո՞նց է, որ երեք հասում, ես չեմ գնում մեր տուն, հայտարարեց, լվացվեց, պատրաստվեց, եկավ մտավ անկողը, աղոտքն էլ արեց, հենա հենաշկը պիտի կպներ, հերը եկա, սցարես տատի, չքնեմ, գնամ մի հատ հայրիկիս, պա չեմ գամ, հետո քնեմ, ասի չէ, հայրիկը կգա քո անկողը մոտ, դու մի գնամ, հերը եկա, մի հատ պաչեց, վեր կացա, ես հակնում եմ, գնամ մեր տուն, տատի, տատին վրծա, որտեղից է երեխու մեջ ես ծնողին ես կանկապվածությունը, սա Աստվածայինը, և սա մենք պիտի օգտագործենք ի բալի։ Եվ օրինակ այսօր ընտանիքների ամենամեծ փլուզման պատճառն ինչա, ամուսինը մի բան ասում, կինը մի ուրիշ բան, հա, ու երեխեն մեջտեղ ընկած, ինքն էլ արդեն այդ բաների արանքով իրա օգուտ կնպսնաչապելով են, մենակ երբ պիտի պրծնեմ մեջ են, ինքն էլ իրա հաշվարկն էր նան, հա, որից իշ կարա վերցնի, էսա, բայց երբ մենք հնազանդվենք Աստվածային բացարձակ կանոնի, ինչ կլինի, բոլորիս նպատակակետը մեկը կլինի, Աբրահամի նպատակն ինչ էր, ամեն գնող Աստծո գերակայությունը ընդուներ, ու իրեր ծերունդներին էլ է դասովորեցնում, ինքը չեր ասում, Աստծո փոխարեն ինձ, երբեմն մենք ուշադիր լինենք, մենք մեր զավակներին չենք սովորեցնում Աստծոն, ոնց որ ասենք, դու ինձ, ինձ, ինչի կես, այստեղ բալանսից ընկնում ենք, ճիշտ է թե չէ, այստեղ մեր զավակները հավիտենական ճանապարհի մեջ խոտորվում են, ես եմ ուզել, իմ եսը դնեմ Աստծո տեղ, իսկ այդ եսից ինքը շատ վատ բաներ է տեսնում, Աստծո մեջ ինքը երբեք վատը չի կարող տեսնել, չկա Աստծո մեջ վատը, որ ճիշտ է մենք տեսողություն չունենք, որ տենանք, նայեք օրինակ, որ գիրքն է Աստվածաշնչի չափ քննադատվել, ոչ մի գիրք, ինչի? Քննադատելի բաներ չկա, շատ գիրքեր, չեն էլ կարտում, հակառակը չէ, բայց ինչի Աստվածաշունչը նաև չի պարտվել, որովհետև իր մեջ Թերի բան չկա, երևի մեկից լսի, ասում է, եթե Աստվածաշունչը մարդը գրածներ, 2000 տարում իրանք պետք է դրանից սովորեին, ավելի լավ գիրք գրեին, որ սա կարդային, չէ, ուր է այդ գիրքը, լավ է, ու նորից ու նորից մի մեծ բան հիշենք, ինչ եղելա մինչև 21-ը 12-երորդ ամիս 2011 թիվ 21-ն անց 20 րոպեին
փոխվենք, Աստված մեզ շատ փառահեղ կյանք կատարի։ Մեր բոլոր ավերածությունները վերականգնելու է։ Ընեց, որ մենք էլ շվարենք, ասենք, այս փլատակներից ես։ Չանենք։ Ուզենանք մեր ծավակներին ամենալավն ու բարին։ Ուզենանք։ Ասում եմ, դուք որ չար եք ձեր ծավակներին բարի քանդել, չէ՞։ Դեք բա ձեր երկնավոր հայրը, որ խնդրեք, չի տա։ Բանը, ասմա գնումա, պատմեցին ինձ, ասմա գնումա, ինչ-որ էսկալատրով իշնումա, յանի ինքը մենակա, սկսմա երկեր, մեկի հետ սախ սկսմ է երկեր, դու մի ասե հետ իրար էր չեն ճանաչում, իսկական է, զանք է ասել են, ես ինչ տեղ նարի, ես ինչը կիշտի, ես իսկ սենար են մտացը, հիմա հետի որոշ քրիստոնյաներ օգտագործում են ավետարանի կարոշչության համար, իբր այդպես բաներ անում են, ավետարանչություններ են անում, ֆլեշ մոբեր են մենը։ Մենք երեխեքի հետ, մենք հիշենք առաջին դասերը, մեր զույգը, որի կարանա նախ իրար հետ խոսեն, կենցաղային մանրունքների զարգացում անելու աստիճան, ոչ թե իրար սովորացնել ծերության, երեխեքի հետ, մամաները ավելի շատ տղեկի հետ, տղեկի աղջիկների հետ, իրար հետ, իրանց երեխեքի հետ զավզակության անունով, երեխե դարդ ունենա դիգաքո հետ խոսը, դու իր անգերերն ես, մի քիչ մեծանում է անգերոջ կարգավիճը, այս բանը, որ մենք կանանանք կամաց, կամաց… Բարեկամ է, ինչի ուրիշին բարեկամ լինենք, բայց մեր հարազատ ես տղում շատ էին պարձեմ, գնակ կարվի, գնակ կարվի, չիր տղայր, մի որ կարվումա, ինչ որ իրա համար, չէ ուրիշի մար, մեկը պերում պիստանը տատալ, ես ման խրպերսի խրպում է դեմ մերնում, ասինան 15 տար են տալի, 14 տարեկան համար, 29 տարեկան, եկավ Արա իրա պիստոլետն է, ես իրա բան էի կարվում, դու ինքը խփեր, հասկացել է, որ քաշել է, ես ա աշխարհային բարեկամությունը, հիմա մի հատ Ռոմիկ կար, ասում են երրորդ մասի, որ ասում են, խփի արա ռսներն ունեն, մի հատ մայորի ճակատ ես խփել եք մերը, իսկական գիտես, դու սա եք է պահում ես պիստոլետը, ես է կյանքը կայքարվեց, հետո գուրացավ, հետո սենց տարապան։ Ես օրինակները մեզ ոչ ոք չի պահ։ Ես երեխեքի հետ ով էր նստող խոսողը, ով էր զրույցանողը։ Այսօր մենք պետք է կարանանք այս արգելքները, մենք էլ չգիտենք մշակույթի տեխնոլոգիա չունենք զրույցի։ Խալխի հետ կարան զրույցենք, կնոջս էլ չեմ կարա։ Ուրիշ մի հատ կնոջ հետ կարում եմ խոսեմ ժամերով։ Չեմ այն դժվորը, խիպոս եք, կամաց կամաց սովորենք, ամոտ չի որ սովորենք, ես ասում եմ ձեզ, հանկեղծ որեն, ես 64 տարեկան եմ, ես մարդուն են շատ եմ սիրում, բայս չեմ կարով կամաց կամաց սովորում եմ, ամոտ է չեմ, ես արդեն հիմա սովորում եմ, ինչ ամոն չէ պիսին մենք, ամոտան։ Տղամարդուկ ինչ կարացին դիալոգ, երկար ժամանակ զրուցել, իրար լսել, իրար չընդհատել, խորամուխ լինել, մտացել, որ ասասների մեջ շատ լուրջ բաներ կարանանք կենտրոնանանք, ընտանիքը կայունությունից զերկրանք։ Այդ նույն բանը պետք է փոխանցես երեխեքի հետ։